Մազերի փոխպատվաստման մասնագիտացված կենտրոն։ Բարև ձեզ հայրենակիցներ, սա Փափուկուշ հաղորդաշարն է, այսօր իմ հյուրն է փիլիսոփայական գիտությունների թեկնածու, Նոյան Տապան լրատվականի հիմնադիր, տնօրեն Տիգրան Հարությունյանը։ Պարոն Հարությունյան, շնորհակալ եմ իմ հրավերը ընդունելու համար։ Եվ հետևյալ հարցը, երեկ մենք բոլորս վերապրեցինք ծանր, ուրեմն մի շրջան, երբ որ Իլհամը հերթական իր բարոյահոգեբանական հարվածը տվեց, առևանգելով հայ երիտասարդների։ Թվում էր, թե հայությունը պետք է շատ լավ հասկանար, որ թե ռազմագերիների չվերադարձնելու հարցը, նրանց դեմ տարվող դատական պրոցեսը, այնուհետև Կարմիր Խաչի մեքենայից առևանգված Վագիկ Խաչատրյանի հետ դեպքը, Արցախի մի այլ բնակչի առևանգման հարցը, թվում էր, թե մեր իշխանություններին պետք է, որ տար ուրեմն մոտեցումներ ռազմավարության, մարտավարության նոր ուրեմն մոտեցումներ, որպեսզի հասկանան, թե ինչպես են այս մեր ուսանողներին Արցախից օրինակ տեղափոխում Հայաստան։ Ինչ է կատարվում հայության հետ, սա ինչ իրավիճակ է, որ մենք անընդհատ առիթ ենք տալիս, որպեսզի Իլհամը բառացիորեն նվաստացնի հայությանը և ենթարկի տոտալ ահաբեկչության։ Շնորհակալություն, ես կփորձեմ իմ պատկերացումները ներկայացնել այս հարցի շուրջը։ Ըստ իս մենք ունենք պետականություն, որի արժեքային համակարգը և ժողովրդի հիմնական մասի արժեքային համակարգը չեն համապատասխանում։ Հիշում եք խորհրդային շրջանում կամ դրանց առաջ Օսմանյան կայսրության մեջ մենք կարծես թե ունեինք պետականություն, այսինքն մենք ինչ-որ պետականության մեջ քաղաքացիներ էինք, որոնք ունեին որոշակի մտքեր, որոշակի իղձեր, այսպես ազգային նպատակներ և այլն, բայց պետությունները, որտեղ իրենք գտնվում էին, սովորաբար իրենց դեմ էին աշխատում, այդպես է և խորհրդային շրջանում, պաստորեն այդպես է նաև հիմա, որովհետև այս վերջին իրադարձություններից մանավանդ 20 թվականի պատերազմից հետո ակնհայտ դարձավ, որ Հայաստանի աշխարհությունները և Հայաստանի ժողովրդի արժեքային համակարգները նույնը չեն։ Այսինքն մենք դաստիարակված ենք որոշակի պատկերացումների մեջ, նույն այդ թուրքերի կամ ադրբեջանցիների նկատմամբ մեր վերաբերմունքը ավելի շատ գալիս է նրանց կողմից կատարած ողջարարությունների և իրենց կողմից անգամ ներեղություն խնդրելու փորձի բացակայության այս պայմաններում։ Մեր իշխանությունները որոշել են ամեն գնով ուրեմն խաղաղության պայմանագիր ստորագրել, զիջել մինչև վերջին հնարավորությունը, միայն թե ուրեմն Ադրբեջանի և Թուրքիայի ուրեմն Հանրապետությունը Հայաստանի հանդեպ, ես չգիտեմ, մի փոքր բարի աչքով նայի։ Այլ խնդիր է, որ բոլոր տեսակետներից և հոգեբանական տեսակետից և ընդհանրապես արժեհամակարգային տեսակետից դա հնարավոր չի լինելու, որովհետև Ադրբեջանը հրաշալի օգտագործում է այդ ռազմական հաղթանակը և ինքը միջևերջ գնալու է, պոկելու բոլոր հնարավոր, ուրեմն, ինչ հնարավոր է պոկել, պոկելու է։ Եվ ես դիտարկում եմ այդ երեկվա, ուրեմն, իրադարձություն հենց այդ աչքերի տակ, մենք պաստորեն, եթե մենք ապրեինք խորհրդային միության մեջ օրինակի համար կամ որև այլ պետության քաղաքացի լինեինք, որի պետություն ինչ-որ բան է որոշել, մեզ դա կարող է դուրս չգար, բայց մենք առանձնապես այդ դուրս չեկացի նկատմամբ այսպես բուրըն դրսևորումներ չէինք ունենա, ասենք թե, որովհետև դա սովորաբար որոշակի շրջաններում է լինում, կամ էլ
լինում է այն դեպքում, երբ որ դու վստահ ես զգում քո պետականությամբ, այսինքն եղել է որոշակի միջադեպ, դու ունես պետականություն, պետականությունը պիտի համարժեք պատասխան տա այս ամբողջին իրավիճակին, եւ ես կարծում եմ, որ այս իրավիճակների հիմքը այն, որ Իլհամ Ալիևը չի վախենում այդպիսի ակցիաներ անել, գալիս է նրանից, որ ասենք Հայաստանի վարչապետը ճանաչել է Արցախը Ադրբեջանի կազմում, հասկանում եք, խնդիրն այն չէ, թե դե յուրը կամ դե ֆակտո ինչպես է եղել վերջին ասենք 100 տարվա մեջ կամ խորհրդային շրջանում, հարցն այն է, որ եթե դու ճանաչում ես, ապա դու տալիս ես բոլոր հնարավորությունները, հիմա ինչ պիտի պատասխանի Հայաստանի պետությունը, ասենք օրինակ այդ երիտասարդների ձերբակալությամբ կամ ուրեմն կալանքի մասով, ոչինչ, որովհետև դա Ադրբեջան է ըստ մեր իշխանությունների, իշխանությունները իրենց այդպես էլ կպահեն։ Պարոն Հարությունյան, բայց դուք ասում եք, որ Ադրբեջանը նմանատիպ հաղթանակից հետո, 20 թվականի հաղթանակից հետո պոկելու է, ինչ որ հնարավոր է, եկեք մի 30 տարի էլ հետ գնանք, հա, գնանք 94 թիվ, դուք որևէ վարքագծային տարբերություն տեսնում եք եւ Ադրբեջանի առումով, եւ Հայաստանի, ես չեմ տեսնում, այնտեղ հաղթանակած հայկական ուժերն էին, բայց նույն հոգեվիճակով էր իշխանությունները, ինչ որ 20 թվականի պարտուղական պատերազմից հետո, որ հանկարծ թուրքերին մենք չբարկացնենք մեր զարգացման տեմպերով կամ մեր ուժեղացմամբ, դա իսկույն փաթաթեցին մեր վզին, եւ հաջորդ պահը, որ շատ արագ փաթաթեցին մեր վզին, որ Ղարաբաղը ապենդիքս է, խանգարում է մեր տնտեսական զարգացմանը, ընդ որում դա գալիս էր բավական լայն մտավորական շերտի բերանից, որը անմիջապես բուծվում էր առաջին նախագահի միջավայրում, այսօր տարբերություն ես չեմ տեսնում, նույնել Ադրբեջանի պահվածքում, Ադրբեջանը նույնքան ուրեմն պարտուղական այդ պատերազմից հետո 94 թվականի հետ, նույնքան ուրեմն անզուսպ էր, նույնքան համարձակ էր, մենք բազում ուրեմն պահեր կարող ենք վերհիշել եւ համեմատել այսօրվա հետ, այսինքն ես չեմ կապում պարզապես հաղթանակի կամ պարտության հետ, ես կարծում եմ այստեղ նաև ուրեմն ազգային պետական ռազմավարության գոյության խնդիրը կա, այն ինչ որ մենք չունեցանք երրորդ հանրապետության պարագայում եւ չունենք մինչ օրս, ուրեմն երբ որ խոսում ենք իշխանական շրջանակների հետ, իրենք ահռելի մեծ սպառնալիք են տեսնում Իլհամի այդ արեմության Ադրբեջանի պրոյեկտի մեջ, բայց սպառնալիքը տեսնելուց հետո հանգիստ գնում են իրենց արձակուրդներին, իրենց աշխատանքային պրոցեսին, այսինքն եթե նույնիսկ մի պահ Արցախը թողենք մի կողմ իր պրոբլեմներով, թող ինքը իր այսպես ասած պրոբլեմների հետ ոնց ուզում է յոլա գնա, գալիս են կարմության Ադրբեջանի պրոյեկտին, թվում էր, թե այստեղ մեր իշխանությունները շատ արագ պետք է հավաքվեին եւ կարողանային այդ սպառնալիքը կասեցնել, բայց մենք տեսնում ենք, որ ողջ ու առողջ է առաջին նախագահը, ողջ ու առողջ է երկրորդ նախագահը, ողջ ու առողջ է երրորդ նախագահը, ողջ ու առողջ է վարչապետը, բայց ռեալ հողի վրա որևէ քայլ, որ արմենիան Ադրբեջանի պրոյեկտը առաջ չգնա, մենք չենք տեսնում, այսինքն այստեղ խորքային շատ ավելի մեծ երևույթներ կան, քան սովորական պատերազմում պարտվել կամ հաղթելն է։ Տեսեք, ես մասամբ եմ համաձայն ձեզ հետ, նմանություններ իրոք կան առաջին նախագահի եւ այժմ տեղ ունեցող իրավիճակում, բայց նմանությունը միայն մասամբ է, որովհետեւ այնուամենայնիվ այն ժամանակ այսքան ընդգծված չէր այդ վախը, պետք է ասել, որ Հայաստանի այս նոր պետականությունը կամ պետականության վերականգնումը, ես նույնիսկ դժվարանում եմ այդ վերականգնումը ասել, որովհետև իրականում բանց պարզվում է, մարդիկ երկու օր ու գիշեր մտածել են այդ անկախության հռչակագրի մեջ, այնուամենայնիվ վերականգնեն առաջին հանրապետությունը, թե չէ, եւ
վերջերջը հաղթել են այն մտայնությունը, որ եթե նրանք վերականգնեն Արցախի, ուրեմն Հայաստանի Հանրապետության 18 թվականի պետականությունը, ապա ուրեմն թուրքերը իրենց դեմ կտան Աղարսի պայմանագիրը կամ գուցե Բաթումի պայմանագիրը, այսինքն այս մտայնությունն է եղել եւ մեր պետականության այս ողջ ընթացքում անընդհատ եղել է որոշակի մեր գործողությունները եղել են վախի գործողություններ, վախի եւ վտանգի զգացողություն, որը գալիս է Թուրքիայի կողմից, կամ Ադրբեջան-Թուրքիա դիտարկում ենք որպես մեկ միավոր, եւ դա գալիս է պատճառով, որ մենք 100 տարի առաջ տեսել ենք ցեղասպանություն ոտորապես, եւ այդ ցեղասպանության ոչ մի գնահատական տրված չի, այդ էջը փակված չի, եւ այդ ցեղասպանությունը փաստորեն եւ Ադրբեջանի սանձազերծած պատերազմի 92 թվականին, 91-92 թվականին այդ ժամանակ գոյություն ունեին բազմաթիվ ակտեր կային այդպիսին, այո, մենք այն ժամանակ կարողացանք դիմադրել, կարողացանք հաղթել, կարողացանք ազատագրել որոշ տարածքներ, բայց հիշում եք ինչպես էին կոչում այդ տարածքները, փոխանակ խոսային ազատագրած տարածքների մասին, խոսում էին ինչ-որ բուֆերային գոտու կամ հիմնավորումը ոչ թե նա էր, որ սա մեր տարածքներն են, Արցախի տարածքներն են, որոնք որ անօրինական 100 տարի առաջ Ադրբեջանի, ադրբեջանական ԽՍՀ-ի իշխանությունները կտրել են, չէ, կտրել են լղմից, այսինքն ես կհասկանայի, եթե տարածքները մտած լինեին լղմի, ուրեմն ավտոնոմ մարզի մեջ, եւ այդ ժամանակ մենք այդպեսի խնդիր չենք ունենա, նրանք կտրել են այդ տարածքները հիմնականում լղմի, լղմից, այսինքն լղմը ստեղծել են ոչ թե Արցախի տարածքի վրա, այլ Արցախի տարածքի մենք 5-րդի վրա, եւ այս իրականությունը դա բերում է նրան, որ ինչ էր մեր լավագույն ցանկությունը, այսպես ասած, ամենամեծ ցանկությունը, հավատացեք, որ Բաքուն գրավելը չէր եղել, մենք ուզում էինք ազատագրել միջև Քուրարաքսյան այդ խառնարանը, որը որ պատմականորեն եղել են հայկական տարածքներ եւ աստիճանաբար թուրքական տարի բռնությունների հետևանքով աստիճանաբար այնտեղ ուրեմն հայերի թիվը քչացել է կամ զրո է դարձել, Իլհամ Ալիևը չի սահմանափակվելու Արցախի կուլտալով, չի սահմանափակվելու Սյունիքի Միջանցքի բացելով, Իլհամ Ալիևը գնալու է միջև վերջ, այսինքն այդ արևմտյան արևելյան արևմտյան Ադրբեջանի այդ գաղափարը կյանքի կոչելով, այնքան ինչքան կարողանա, միջև հայկական էթնոսը, հայկական պետականությունը ոտքի կկանգնի, կդիմադրի այդ ամբողջին եւ ուրեմն այդ գիծը կքաշվի այնտեղ, ինչքան կարողանա հայկական էթնոսը դիմադրել, այլ ճանապարհ այս խնդիրը լուծման չկա, ինձ թվում է այստեղ Նիկոլ Փաշինյանի կողմից այս վերջերս արտահայտվող այդ մտքերը կապված Մասիսարի հետ, կապված Գերբի հետ, հետո կապված ուրեմն այդ անկախության հռչակագրի հետ, որը չնայած անատամ է, բայց այնուամենայնիվ բավականին հստակ ցույց է տալիս, թե ինչպիսի մեկ պետություն պիտի կառուցենք, ինչ արժեքներ պիտի ունենանք եւ այլն, այս ամբողջը գալիս է նրանից, որ ուրեմն ինքը մնում է ռուսական իշխանության, տրամաբանության եւ կամակատար, որպես կամակատար, ես չեմ կարծում մեծ ցանկությամբ, ես կարծում եմ ավելի շուտ վախով, որովհետեւ ըստ երևույթին առանձնազրույցների ժամանակ նրան ներկայացնում են այնպիսի սցենարներ, որից ինքը ամեն կերպ ուզում է խուսափել, եւ ստացվում է իրավիճակ, որ ուրեմն փոխանակ նախկին դաշնակցին, որը որ իր դեմքը փոխել է, իր ուղղությունը փոխել է եւ օգնում է մեր թշնամիներին, այլ դաշնակից որոնելու, գտնելու, բերելու համապատասխան
անվտանգության նոր համակարգ կառուցելու, ինքը շարունակում է մնալ ուրեմն ռուսական իշխանություններին չզայրացնելու քաղաքականություն տակ, եւ մենք այսպես աստիճանաբար քայլ առ քայլ ամեն ինչ կորցնելու ենք։ Սա ոչ թե նրա համար, որ ասենք թե Նիկոլը վատն է, ուրեմն ինչ որ մեկ ավելի լավն է, որ պետք է փոխել այդ ամբողջը, այլ նրա համար, որ այդ գործողությունների տրամաբանությունը ինքնին տանելու է դեպի դա։ Հիմա ներողություն, պարոն Հարությունյան, դուք հիմնավորում եք ամեն ինչ վախի եւ արտաքին կառավարմամբ։ Այո, մեր պետականությունը 30 տարի եղել է 100%-անց արտաքին կառավարման տակ, բայց մենք 94 թվականից առաջ ունենք մեծ փորձ ու փորձառություն, երբ որ ոչ թե վախից մենք մտանք վերմակի տակ և սպասեցինք, թե թուրքը գա ինչ է անելու, այ երբ որ համախմբվեցինք և հետ շպրտեցինք ցեղասպան թուրքերին լղիմի փեշերից։ Ես եկեք ձեզ հիշեցնեմ, երբ դա տեղի ունեցավ։ Ուրեմն, երբ որ Ադրբեջանը զավթել էր Արցախի 2/3-ը։ Այո։ Երբ որ այնտեղ ամեն ինչ մազից էր կախված։ Այսինքն Ստեփանակերտում սովեր Արկադի Զիկարապետյանը նույն տապանում հարցազրույցի ժամանակ ասաց, որ 92-ի սկզբներին սովամահությունից Ստեփանակերտում մարդիկ մահացան։ 4 տարի անընդմեջ բլոկադայի շրջափակման մեջ էր, թե օթով, թե ցամաքով որևէ կապ չկար։ Այսինքն այս պարագայում միևնույն է, հայությունը վախճուն էր, հայությունը պայքարի մեջ էր։ Իսկ իշխանությունները ինչպես միշտ վախի մեջ են, փոխտանել չափ են։ Ես ուզում եմ համատություն տանել այն ամենայնի ու Լևոն Տեր-Պետրոսյանի եւ իր վարած քաղաքականության եւ ուրեմն Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականության մեջ։ Եթե հիշում եք, այո, որոշ պայմաններում ասենք նույն Լևոն Տեր-Պետրոսյանը որոշակի զսպող խնդիր է առաջացնում մանավանդ ռազմական գործողությունների ժամանակ։ Այդ մասին շատ է խոսվել, ես չգիտեմ դա ճիշտ է, թե ճիշտ չի, բա գուցե դա նրա ուրեմն այսպես ներկայանալու ձևն էր, որ ինքը դեմ է, բայց դե գրավել են, կամ էլ լավ էլ կողմ էր։ Այստեղ խնդիրը հետևյալն է, որ ինքը երբեք այդ գաղափարախոսությունը, այդ գաղափարախոսությունը իր գաղափարախոսությունն էր, հայկական պետականության գաղափարախոսությունը չէր։ Հասկանում եք, եւ եթե այդ տեսանկյունից նայենք, ապա Լևոն Տեր-Պետրոսյանի հրաժարականի պարագայում Հայաստանում հաղթեցին այն ուժերը, որոնք համաձայն չէին Լևոն Տեր-Պետրոսյանի այդ վախի քաղաքականության հետ։ Եվ ինքն էլ հիշում եք իր ուրեմն վերջին այդ ելույթում, որտեղ հրաժարականի մարտին տեղեկացրեց, ասում էր, որ պատերազմի ուժերը ուրեմն հաղթեցին խաղաղության ուժերին, բայց դա ժամանակավոր է լինելու, դուք կտեսնեք, որ վերջում ինչպես է դա ինչ դժբախտություններ է բերելու։ Հիմա բայց Լևոն Տեր-Պետրոսյանը իր տեսակետը չէր դարձրել պետական քաղաքականության տեսակետ, հասկանում եք, նա չէր էլ կարող դա անել, որովհետև պետության մեջ կային տարբեր քաղաքական գործիչներ, որոնք տարբեր արժեքային համակարգ ունեին եւ միշտ չէ որ համաձայն էին Լևոն Տեր-Պետրոսյանի հետ։ Ինչ ունենք մենք հիմա։ Նիկոլ Փաշինյանը ոչ թե այդ մտքին է, ինքը ակտիվորեն այդ միտքը դարձնում է ուրեմն իրականություն։ Եվ ես այս հաղորդումից առաջ մտածում եմ, լավ, իսկ ով կա Նիկոլ Փաշինյանից բացի այս գաղափարի ակտիվ գրողը։ Ոչ թե նրանք, ովքեր ի պաշտոն է, ի ուրեմն իրենց դիրքի կրկնում են Նիկոլ Փաշինյանի ասածները, այլ մեկը, որը որ այսպես գաղափարախոսությունն է տանում, հասկանում եք, այդ այդ գաղափարախոսությունը, որի մասին խոսում է Նիկոլ Փաշինյանը։ Ես չգիտա որևէ մեկին, այսինքն մենք այստեղ գերի ենք մեկ մարդու պատկերացման եւ մեր ուրեմն դեմոկրատական պետությունը փաստորեն գաղափարախոսությունից դառել է բան,
միատար էսպես բան, որ մարդիկ եթե նույնիսկ գաղափարախոսության հետևորդներ չեն, բայց ուրեմն անխոս կատարում են։ Եվ այդ է պատճառը, որ ասենք օրինակ Մակում մենք այդպիսի ելույթ ունեցանք Արադ, ասենք Միրզոյանի կամ Մակի մեր ներկայացությունը շատ ավելի ակտիվ չի աշխատում բացահայտելու թուրք ադրբեջանական կեղծիքները, իրենց արած ցեղասպանությունը, վերջերջը այն ակտը, որ հիմա անում է, դա ցեղասպանություն է, բայց տեսեք մենք ինչ անատամ, այսպես ելույթներ ենք ունենում, ինչի համար ենք դիմում դատարան, ինչի համար ենք դիմում ուրեմն անվտանգության խորհուրդ, թվում է թե հրաշալի շանս է անվտանգության խորհուրդը հավաքվել է, որ քեզ լսի, փոխանակ ներկայացնես Արցախի քաղաքական խնդիրը, այն, որ Արցախը չի կարող ապրել Ադրբեջանի հետ միատեղ մի պետության մեջ, դու խոսում ես հումանիտար խնդիրների շուրջ, որ այդ ճանապարհը պետք է բացել, որովհետև այնտեղ մարդիկ սոված են, բայց չէ, որ դա հետևանք է այն քաղաքական հայտարարություններին, որ դու արեցիր։ Պարոն Հարությունյան, եկենք նորից 94 թվականներ անդրադառնանք եւ այդ պատերազմի թե խաղաղություն այդ գաղափարին։ Եթե Տեր-Պետրոսյան, տեսեք, հիմա ամբողջ պետական համակարգը իր նույնիսկ TV-ներով լծված են արդարացնելու եւ ցույց տալու, այ տեսնում եք, ինչ տաղանդավոր, ինչ հանճար անձնավորություն էր Տեր-Պետրոսյանը, որ զգուշացնում էր, որ եթե չզիջեք, այս չտակ, այն չտակ, ամեն ինչ չտակ, ապա լինելու է սարսափելի պատերազմ, բայց որևէ մեկը հարց չի տալիս, իսկ ինչ է արել Տեր-Պետրոսյանը անվտանգային համակարգ ստեղծելու համար, ինչ նախադրյալներ է դրել, եւ հաջորդ երկու նախագահները ինչ են արել անվտանգային համակարգը ամրացնելու, դարձնելու ժամանակակից, հագեցնելու ժամանակակից, ուրեմն զենք ու զրահով, մեր երիտասարդ զինվորներին պարապելու մարտավարություն, ռազմավարություն, ինչ են արել, բացարձակ ոչինչ։ Այսինքն, երբ որ սկսում ենք խորանալ, մենք տեսնում ենք, որ ոչ թե հոդվածը այդ կամ այդ գաղափարը խաղաղություն, պատերազմի թե խաղաղություն, այսինքն դարձավ, որ այդ արտահայտությունը ինքն էր տանում մեր պետական ռազմավարության ընթացքը, այսինքն բացարձակ բանկրոտի էր տանում պետությունը արդեն այդ թվերից, իրենք չհամալրելով, հասկանալով, եթե կա սպառնալիք, նշանակում է դու պետք է պատրաստվես սպառնալիքը կասեցնելու, կանխելու, կանխարգելելու, դու ընդհակառակը ոչինչ չես անում եւ գալիս ես 20 թվին բացարձակ մեր կանգնում ես պատերազմի առաջ, ընդ որում ամբողջ հույսը դնելով մեր երիտասարդ զինվորների ոգևորությանը, հայրենասիրությանը, նվիրվածությանը, եւ այն հաղթանակները, որ մենք լավ թե վատ ֆիքսել ենք, եւ թե ժամանակային առումով այդ 44 օրյա պատերազմի տևողության եւ այլը, բացարձակ հայ զինվորի բասկի հնարավորություններ։ Հիմա ես մի ուրիշ հարց եմ ուզում հետեւյալը տալ, դուք տեսնում եք, որ հայկական իշխանությունները, ազգային ժողովը, հանձինս ազգային ժողովի կիզիչ շոկ երևանյան օրերին գնաց Արցախ, գնաց հանգստացավ, տպավորություն կար, որ եթե բանավոր հայտարարել էր, որ Արցախը Ադրբեջան է, ապա ինքը դա էլ փորձում էր ապացուցել, եւ դուք տեսաք, որ ընդդիմադիր դաշտն էլ դրա դեմ չէր ընդվզում, չէր ասում, այս նեղ օրերին ազգային ժողովը օր ու գիշեր ամեն օր առանց որևէ արձակուրդի պետք է աշխատեր, դրա համար մենք չկարողացանք աշխատել, որ ինչ արվեց, աշխատել, որ միջազգային, այսինքն դուք նայեք, եթե ինքը տանելու էր նույն թեզը, ինչ որ իրենց առաջնորդն է, մեծամասնության առաջնորդն է տանում, ես ընդդիմադիր դաշտն էլ ասացի, հա, ընդդիմադիր դաշտը ուրեմն կանգնած է միայն Նիկոլ Փաշինյանի անձի փոփոխության վրա, այսինքն կարելի է հասկանալ անձի փոփոխությունը, դա ամենահեշտ ճանապարհն է այս իրավիճակում խնդիր լուծելու, բայց ուրեմն այդ անձի փոփոխությունը այդքան էլ հեշտ չի, ինչպես ցույց են տալիս, ասենք օրինակ ընդդիմության տարբեր ընդդիմությունների գործողությունները, և շատ շուտով ցույց կտա Երևանի քաղաքապետի ընտրությունները, ավականու ընտրությունները, ուրեմն մենք կտեսնենք, գիտենք, որ անձնական ռեյտինգը, ասենք Նիկոլ Փաշինյանի 80%-ից իջել է մինչև 13%,
Բայց արդյոք ուրեմն այդ քաղաքական ուժը, որը որ պարզապես օգտագործում է Նիկոլ Փաշինյանի այս ելույթ, այս քաղաքական ուղղությունը եւ որևէ ուրիշ բան չի ասում, հասկանում եք, մենք ունենք հիմա խորհրդարան, որտեղ չկան դեբատներ, կա Նիկոլ տեսակետի, Նիկոլ Փաշինյանի տեսակետի պաշտպանություն, բոլոր, որ միջև այլանդակություն հասնող պաշտպանություն, և անդիմության հիմնական խնդիրն էլ Նիկոլ Փաշինյանի անձիդեմ փոփոխությունն է։ Այսինքն մենք սպառել ենք քաղաքական մեր մտքի գեներացման, ստեղծման, զարգացման ողջ ռեսուրս այդպես է ստացվում։ Այսինքն գիտեք, երբ որ բանում Արցախում նախագահական ընտրություններ էր, ես Հայաստանից դիտում էի այդ դեբատները եւ ճիշտ ասած ահաբեկված էի, շատ ցածր մակարդակ էին իմ գնահատմամբ։ Եվ մեկ էլ հանկարծ այստեղ ընտրություններից հետո Փաշինյանի երկրորդ ուրեմն փուլ այս ընտրություններից հետո մեկ էլ տեսնում եմ, որ Սփյուռքահայ մեկը գրում է, որ կողքից որ նայում էի դեբատները, ահաբեկում էի Հայաստանում ինչ ցածր որակի քաղաքական դեբատներ են։ Այսինքն փաստացի ստացվում է, այս 30 տարիների մենք մեր քաղաքական մտքի ողջ այդ ռեսուրսները սպառել ենք։ Շարլ դե Գոլը շատ հետաքրքիր մի խոսք ունի, նա ասում է, մի թողեք, որպեսզի ռեպետության ղեկավարը լինի, ուրեմն մակարդակը լինի ցածր։ Որտեւ եթե ցածր մակարդակով մարդ ընտրվեց պետության ղեկավար, նա երկրի մակարդակը կիջացնի իր մակարդակին։ Ուրեմն փաստացի 4 բլոկ ենք ունեցել, 4-ն էլ անվերջ ցածր մակարդակ։ Մենք հենց այդպես էլ եղավ, եթե հիշում եք, նույն Լևոն Տեր-Պետրոսյանից հետո Քոչարյանի ընտրության ժամանակ այդ պլան, այդ բանը իջավ։ Նույնիսկ իջավ, այո։ Հետո էլի իջավ, հետո հիմա էլի իջավ, այսինքն մենք որպես ազգ, որպես որը պետություն ունի, բոլորովին չենք մտածում ազգի պես, որը պետություն ունի։ Մենք պաստորեն ընկել ենք մի այսպես ցայտնոտի մեջ, որում պատերազմը ուժեղացրեց այդ ցայտը, երբ Արցախը մերն էր եւ այդ շրջանները մերն էին, այդ անդեմ իրավիճակը արդարացում էր նրանով, որ բնակչության հիմնական մասը չէր էլ հետաքրքրվում արդյոք այնտեղ ամրություններ են կատարվում, այսինքն մենք պատրաստ ենք դա պահելու։ Անընդհատ բանակցություններ էին գնում, որ մենք պատրաստ ենք դա զիջելու եւ մենք ընդվզում ենք դրա դեմ, ասում ենք, բայց ի՞նչ հիմքով է դուք զիջում։ Ինչու է տարածքը պիտի լինի Ադրբեջանի կազմում, որն է դրա հիմքը, որն է այդ փաստաթուղթը, որն է այդ պատմական մոտեցումը, որ դա պիտի լինի Ադրբեջանի կազմում։ Եվ եթե հիշում եք Հայաստանի իշխանությունները, եւ ոչ մեկը ոչինչ չարեց, ոչինչ չարեց այդ ուղղությամբ, ես ուզում եմ այստեղ ի պատիվ Քոչարյանի միջադեպ հիշել, որ թվականը ես երևի հիմա չեմ հիշի, բայց ուրեմն Եվրոպայում այդ Եվրոպայի խորհրդի գագաթաժողովներից մեկի ժամանակ Քոչարյանը մի անգամ այսպես շատ կտրուկ արտահայտեց, որ բայց չէ որ Արցախը երբեք չի եղել Ադրբեջանի կազմում։ Դա միակ դեպքն է, որ ես հիշում եմ, որ Հայաստանի իշխանությունները այդ դիրքն էին վերցրել այդ հարցի շուրջը, բայց դա էլ շատ արագ վերացավ այդ մնացած զիջումների, այդ մադրիդյան սկզբունքների կամ այլ սկզբունքների մեջ։ Այսինքն սա ինձ հիմք է տալիս ենթադրելու, որ մեր պետականությունը սկսած ուրեմն 91 թվականից մինչև օրս անընդհատ ուրեմն այսպես ապրել է, ծալել է, ապրել է ուրեմն մահացու սպառնալիքի տակ, եւ իշխանությունները, ովքեր որ եղել են այդ ժամանակ պետության ղեկին, կախված նրանից իրենց անձնական հատկություններից, թե ով է ավելի վախկոտ, ով ավելի քիչ վախկոտ է կամ ինչպես է մոտեցել այդ հարցին,
տարբեր ուրեմն մոտեցումներով այնուամենայնիվ բերել են այն խոսույթը, որ մենք փաստորեն չենք դիմադրում ոչ մի խնդրի, այլ մենք զիջում ենք։ Այո, պետք չի դիմադրել։ Այո, ինչքան դիմադրենք, ասում են, ինքան թուրքը կջղայնանա, լավա չդիմադրեն։ Օբյեկտիվորեն մեր հեռուստատեսերից շատերը կարող են ասել, որ բայց չէ որ դա այդպես է, բայց չէ որ հիմա մենք Թուրքիա ունենք մեզնից 30 կիլոմետր հեռավորության վրա, որ Թուրքիան ցանկացած ժամանակ կարող է հարձակվել Հայաստանի վրա։ Չէ որ այդպիսի դեպք եղել է 91-92 թվականին, երբ որ թուրքական բանակը այսպես Հայաստանի սահմանների շուրջ կուտակվել էր եւ միայն այսպես ռուսական միջամտությամբ դա որևէ գործողություն չարեց։ Մենք այս ամբողջ ընթացքում ամենախոշոր մեր պատմությունը դա դիվանագիտության մեջ պարտությունն է։ Մենք չենք կարողացել դիվերսիֆիկացնել մեր ուրեմն դաշնակիցներին, մենք չենք կարողացել, հիշում եք, ասենք նույն ես օրինակ համարում եմ, որ Արցախյան էս իրավիճակը դա մեկ օրում առաջացավ, երբ որ Սերժ Սարգսյանը որոշեց Հայաստանը ոչ թե Եվրոմիության հետ համակցել, այլ համակցել Եվրասիական միությանը։ Սա բոլոր այս գործողությունները դա վախի մեծ ճնշման տակ կատարված գործողություններ են, որի մասին հայ հանրությանը ոչ ոք ոչ մի ծպտուն չէր հանում եւ մենք չենք մշակում մեր դիմադրողական ուրեմն մեխանիզմները այս վտանգին դիմակայելու համար։ Պարոն Հարությունյան, եթե մենք հիմա անդրադառնանք միջազգային կառույցներում մեր այսօր կատարվելիք գործնեությանը, այսինքն եթե մենք դիվանագիտական դաշտում 30 տարի տարել ենք զրոյական աշխատանք, իսկ դա ակնհայտ է, պետք է ասել, որ կոռուպցիոն ռիսկերեն է եղել։ Ես չեմ կարծում, որ նույն Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան եւ հիմա էլ մարդիկ պարզապես զիջում են վախից։ Ես վստահ եմ, որ կոռուպցիոն ռիսկեր կան այստեղ եւ ոնց եղավ, որ երկրի մսխման, ռեսուրսների մսխմանը զուգընթաց, այդ բլոկները հարստացան։ Հարստացան նրանց շրջապատում գտնվող մարդիկ, զրոյական վիճակից, զրո ֆինանսական հնարավորություններից դարձան միլիոնատեր, միլիարդատերներ։ Այսինքն ակնհայտ է, որ միլիոնատեր, միլիարդատերը դարձել են անառողջ միջավայրում, անառողջ իրավիճակում եւ եղել է այսպես յուրահատուկ առուցախ կձևավորվեն միլիոնատերերը, միլիարդատերերը ի հաշիվ պետականության ուրեմն ներուժի։ Ես հիմա ուզում եմ ՄԱԿ-ի մասին մի փոքր խոսենք։ Տեսեք, ուրեմն ՄԱԿ-ում Արմենիան Ադրբեջանի հարցն եմ ուզում ձեզ մի փոքր ներկայացնել, կա ինֆորմացիա, որ Հոլոկոստի թանգարանում Իլհամը ուզում է բացել Արմենիան Ադրբեջանի բաժին։ Դուք պատկերացնում եք, ուրեմն Արմենիան Ադրբեջանը ինքն ներկայացնելու է որպես բացահայտ ցեղասպանության արդյունք, որ ինչ որ մի ադրբեջանցիներ են եղել, ինչ որ որտեղից են ծնվել, չգիտեմ, եւ նրանց ցեղասպանել են մաքրելով Արմենիան կոչված Ադրբեջանը։ Եվ Հոլոկոստի ուրեմն թանգարանը դրան գնալու է, որտեվ իշխանական, իշխանամերձ ուրեմն որոշանձնավորությունների համար օրինակ շատ էսպես թևավոր արտահայտություն է, որ փողը մութ տեղնել լույս է տալիս։ Այո, Իլհամի փողերը Նետանյահուին եւ Իսրայելի ուրեմն վարչակազմին ցանկացած պարագայում լույս է տալիս եւ նրանք գնում են դրան։ Բայց տեսեք, մենք ունենք ցեղասպանության թանգարան, ունենք ցեղասպանագետներ, ունենք բավական ուրեմն բարձրորակ մեծ ուրեմն որակի կրթություն ստացած փորձագետներ, որոնք ցեղասպանության ոլորտում։ Եվ մեկ էլ լսում ես, ասում են, եկեք ցեղասպանությունը եզրույթը քիչ օգտագործենք, դա մնա Հոլոկոստին ու Ռուանդային, իսկ մենք քիչ օգտագործենք, որպեսզի այդ բառը չվարկա զրկվի։
absurd e. Ես բնագետեմ, եթե Հանավանդ Ադրբեջանին մասով։ Այսինքն, եթե կա ազատ անկման սահմանում, ուրեմն կա սահմանում։ Եթե մակը տվել է ինչ բան է ցեղասպանություն, ինչ է նշանակում։ Հոլոկոստը դա ցեղասպանություն է, Ռուանդան ցեղասպանություն է, իսկ 15 թիվը ցեղասպանություն չի, Սումգայիթը ցեղասպանություն չի, Բաքուն ցեղասպանություն չի։ Ինչ հիմքերից վրա։ Դա չի ասենք, որովհետև դա ես արձագանքում եմ մեր հայ ցեղասպանագետին։ Չէ, տեսեք, քանի երկրներ են ընդունել 15 թվականի ցեղասպանություն։ Բազմաթիվ։ Եվ 15 թվականի ցեղասպանությունը ընդունել է, դա բավականին լուրջ քաղաքական պոտենցիալ է առաջացնում մեր մեջ, որովհետև մենք որպես ցանկացած ցեղասպանության ենթարկված ժողովուրդ իրավունք ունենք պահանջել իրավունքների վերականգնում, իրավունք ունենք պահանջելու նյութական ռեպարացիաներ եւ այլն, բայց ես ուզում էի անդրադառնալ նախորդ հարցի ձևակերպումին նաև։ Տեսեք, երբ ենք մենք ունեցել հաջողություններ այդ թվում նաև ռազմական։ Այն ժամանակ, երբ Ռուսաստանը եղել է թուլացած վիճակում։ Այսինքն 90-ական թվականներին Ռուսաստանում այնպիսի քաոս էր, ԳԿՉՊ եւ այլն, այո, որ Ռուսաստանը չէր նայում նախկին պերիֆերիային, որտեղ նոր մենք։ Եվ Ռուսաստանի թուլացում բերեց նրան, որ մենք կարողացանք ինքնուրույն որոշակի քաղաքականություն կայացնել։ Իհարկե 94 թվականին Ռուսաստանը արդեն բավականաչափ ուշքի եկած վիճակում էր եւ 94 թվականին Ռուսաստանը թույլ չտվեց, որ մենք ավելին անենք, քան այդ զինադադարը։ Ավելին բանը Պրիմակովը առաջարկեց հայկական կողմին իսկույն հրաժարվել այսպես կոչված 7 շրջաններից։ Հայկական կողմ ասաց ոչ, դա իրեն պետք է, նա պատասխանեց՝ վաղ թե ուշ դուք դա կորցնելու եք։ Այսինքն ես իսկույն հասկանում եմ, որ կա ռուսական, կա ավելի շուտ ռուս-թուրքական մեծ ծրագիր, եւ այս ծրագրի մեջ մեր 92-94 թվականների հաղթանակը շեղում էր իրեն ծրագրերից։ Շատ լավ, բայց եթե Ռուսաստանը ուրեմն շարունակում է իր իմպերիական քաղաքականությունը նախքին իր տարածքների նկատմամբ, Ռուսաստանի ուրեմն ցանկությունը, վերջին ցանկությունը պիտի լիներ, որ բոլոր այն անջատված հանրապետությունները, որոնց անկախությունը ճանաչվել էր եւ այլն եւ այլն, վերջերջո միանային Ռուսաստանի հետ ինչ որ մի ֆորմատով, կարևոր չի ինչ ֆորմատով, բայց որպեսզի տնտեսական եւ քաղաքական անկախություն, որպես այդպեսին չլինի, այլ լինի ձևական ուրեմն իշխանություն, որը անում է ամեն ինչ ինչ որ կատարում են ռուսական իշխանությունները։ Հիմա տեսեք, այս իրավիճակում որպեսզի հայկական պետականությունը գոյություն ունենա, հայկական պետականությունը պետք է օգտվեր այդ հնարավորություններից, այդ հաղթանակից եւ ստեղծել շատ, այսպես ամուր, միլիտարիզացված, զինված, ուրեմն կառուցապատված, կառուցապատված հասարակություն, ասենք ինչպես Իսրայելը արեց ճշնամական շրջապատում գտնվող Իսրայելը, ինքն էլ նույն իրավիճակում էր գտնվում, ասենք կար մեծ վտանգ, այո, կար մեծ վտանգ, իրենք ուրեմն ինչ որ ձևով պետությունը ստեղծեցին եւ պետք է այդ պետությունը պաշտպանեին։ Համարենք, որ մենք պաշտպանեցինք ուրեմն Արցախը եւ բայց դրանից հետո մեր քայլերը, որոնք որ թելադրված էին գուցե կոռուպցիայով, բայց ես այնուամենայնիվ կարծում եմ, որ դա ռուսական քաղաքականության նարատիվներն էին, որոնք որ թույլ էին տալիս մեր ղեկավարներին անձնական հարստանալ, բայց համապատասխան պաշտպանական համակարգեր առանձին չունենալ։ Հիշում եք, Ռուսաստանի հետ մենք ունենք համատեղ ուրեմն ուժեր, մենք ունենք համատեղ օթային պաշտպանություն եւ այլ, այսինքն բոլոր այս քայլերի քաղաքական իմաստը դա նաեւ, որ դուք չպետք է ունենաք անկախ զինված ուժեր, դուք չպետք է ունենաք անկախ
հոպ, դուք չպետք է ունենաք անկախ հնարավորություն, որ եթե հանկարծ մեր միջև ինչ-որ բան փոխվի, դուք միավոր լինեք. Եվ մենք հիմա այդ իրավիճակում ենք, բայց... Պարոն Հարությունյան, դուք չեք տեսնում, որ դիմադրություն ընդհանրապես դրան չի եղել, բացարձակ չի եղել. Այսինքն Տեր Պետրոսյանի այդ թեզը, որ չուժեղանանք, որ թուրքին չջղայնացնենք, գործել է նաև ռուսների հետ, չուժեղանանք, որ հանկարծ ռուսին չջղայնացնենք, էլեմենտար մի բան, 1997 թվականին եղել է ռուս-թուրքական պայմանագիր, որ Մինսկի խմբի բանակցությունների զուգահեռ լինելու է նաև այլ ձևաչափ Ղարաբաղյան կոնֆլիկտի լուծման. 97 թվականին դուք տեսել եք, որ որևէ հայկական արտաքին գործերի նախարարություն թե Հայաստանում, թե Ստեփանակերտում, ասենք թե Երևանում, թե Ստեփանակերտում ընդվզեն, ասենք ես ինչ եք անում, ոչ, իրենք լուրը մունչ հետևել են, որ տեսել են, որ ռուսը թուրքի հետ Մինսկի խմբին զուգահեռ, այսինքն Ամերիկա, Ֆրանսիա, Ռուսաստան այս ձևաչափին զուգահեռ տարել են սրա։ Հիմա դուք կարող եք ասել, կամ հերոստատիտողը կարող է ասել, ինչի Ամերիկան կամ Ֆրանսիան չեն ընդվզել, Ամերիկայից իսկույն ուրեմն դրեցին ամերիկյան այդ բանի ձևաչափի մեջ մի ներկայացուցիչ, որը թուրքի փեսա էր, այսինքն Մինսկի խմբի եռանախագահների մեջ ամերիկյան կողմը թուրքի փեսա էր, մնաց մի հատ Ֆրանսիան, նայում է, տեսնում է Հայաստանին ձեռ է տալիս, ինքն էլ լռում է, այսինքն այստեղ մեկ է մնում է, որ նախաձեռնողը պետք է հայկական քաղաքական դաշտ լիներ, իսկ հայկական քաղաքական դաշտը, եկեք խոստովանենք, որ 91-92 թվականից տարել են հայկական պետականության ռեսուրսների մսխման, նաև բանկրոտի պրոցես, որը հիմա էլ շատ լավ ընթացքի մեջ է։ Շատ լավ, անդրադառնանք ձեզ վերջին հարցին, այս որ տվեցիք կապված ՄԱԿ-ի… ՄԱԿ-ում մեր գործունեությանն եմ ես տեսնում, մենք ՄԱԿ-ում շատ բան ենք կորցրել, իհարկե մենք սովոր ենք ասել ՄԱԿ-ը կոռումպացված ստրուկտուրա է, այո, կոռումպացված ստրուկտուրա է, բայց այդ ոնց է լինում, որ հայերը ունեն ասենք տարատեսակ հիմնադրամներ, հիմա անունները չտամ, որոնք այսպես միջև վերջ թելը կոռումպացված են ներքին ստրուկտուրալ առումով, բայց ազգային շահի առումով իրենք կոռումպացված չեն, այսինքն հայ երիտասարդին, հայ մարդին տվյալ հիմնադրամում որևէ առաջընթաց ակնկալել, եթե ինքը անծանոթ է կամ այդ միջավայրի մարդ չէ, չի կարող, այսինքն այնտեղ լիքը կոռուպցիոն ռիսկեր կան հայկական տարատեսակ հիմնադրամների մեջ, բայց այդ հայկական հիմնադրամները չեն ծառայում ազգային շահին, այսինքն ՄԱԿ-ը, այո, ունի կոռուպցիոն ռիսկեր, ընդհանրապես բոլոր միջազգային կառույցներում այդ ռիսկերը կան, բայց ինչ ենք անում, տեսեք, Ադրբեջանը 600,000 փախստական է գրանցել, չէ, և հիմա ասենք Իլհամը, որ բերում է Հադրութում և այլ ինչ-որ Աղավնոյում 28 ընտանիք տեղավորեց, այլ բոլորը վստահ են, որ ինքը ՄԱԿ-ից փոխհատուցում ստանում է այդ փախստականներին վերադարձնելու համար, պատկերացնում եք ամոթ մեզ, որ ընդհանրապես խոսում ենք, Սումգայիթում մորթվել ենք, Բաքվում մորթվել ենք, Կիրովաբադ մորթվել ենք, Նարաղա մորթվել ենք, Հադրութում մորթվել ենք, Շուշիում մորթվել ենք, բայց այսօր ՄԱԿ-ում գրանցված հայ փախստական չունենք, միայն 21 թվականին գրանցել են փախստականին մոտ 26,750 նկատի ունեն արդեն Արցախի Հանրապետությունից, հա, իսկ նախկին ադրբեջանական ԽՍՀ-ից որևէ փախստական գրանցված չի, այդ դեպքում ինչով են զբաղված, այ դուք… Ինչու ես, որովհետև նորից խոսեցինք, ուրեմն առաջին… Որովհետև հայ իշխանությունները այն ժամանակ… տարել են թրքահռսական ծրագրերի իրականացման ընթացք, իրենք բացարձակ ծառայել են ռուսաթրքական ծրագրերի իրականացմանը, դա ցույց է տալիս թե Տեր Պետրոսյանի խոսակցությունը, դա ցույց է տալիս թե Ռոբերտ Քոչարյանի կյանքը, թե Սերժ Սարգսյանի աշխատելավոճը եւ թե ներկա իշխանությունների այսպես կրուտիտները, որը անընդհատ նայում ես ու տեսնում ես, թվում է թե իրենք սպառնալիք շատ լավ են գալում են նույն արևմտյան Ադրբեջանի, բայց ես որևէ գործնական բան չեմ տեսնում։ Ես չեմ զարմանա, որ մի օր Նիկոլ Փաշինյանը դուրս գա եւ ուրեմն որևէ
ambionit ասի, որ իսկ ինչ վատ բան կա նրան, որ ադրբեջանցիները գան Հայաստան, ապրենք միասին, լինենք եղբայրություն, բան եւ այլ, վերջերը, այո, սա կլինի հայկական իշխանությունների տակ, այն մյուսն էլ կլինի ադրբեջանի իշխանությունների տակ, եւ վերջապես այս ժողովուրդները կհաշտվեն։ Հիմա տեսեք, մենք երկար, ուրեմն երբ որ ուսումնասիրում ենք պատմությունը, տեսնում ենք, որ անգամ հարյուրամյա պատերազմներից հետո ժողովուրդները իրար հետ հաշտվում են։ Եվ մենք ունեինք նաև, ուրեմն, Վլադիմիր Լենինի այդ բանը, չէ, որ մարքսիզմը ասում էր, որ բոլոր պետություններում պիտի, ուրեմն, պրոլետարական հեղափոխություններ լինեն միաժամանակ, նրան պետք էր, որ Ռուսաստանում ինքը հեղափոխությունը անի, և ասեց, չէ, գիտեք, կարող է մեկ երկրում էլ լինի։ Հիմա նույն ինձ շատ նման է թվում այդ ամբողջը, որ Նիկոլ Փաշինյանը կարող է այդպիսի թեզ հնարել, դնել, որ մենք կարող ենք ապրել, ուրեմն, որպես ոչ թշնամի ազգեր, առանց հաշվի առնելու, որ այդ պարագայում մենք որպես ազգ ոչնչանանք։ Մենք արդեն ոչնչացման եզրին ենք։ Դուք քարտեզներ նայում եք, թե մեր արեալը ռուսական լծի տակ ինչպես է կրճատվում, մեր կենսատարածքը։ Մենք ի վերջո բնության մի մասնիկ ենք։ Մեզ տարածք է պետ, որ կարողանանք մենք այստեղ ստեղծագործել, ապրել, բազմանալ, ընտանիք կառուցել։ Մենք 200 անգամ, եթե չեմ սխալվում, այդ տարածքը փոքրացել է։ Բայց էլի է փոքրանում։ Եթե մենք համեմատում ենք նույնիսկ 88 թվականի հետ, մեր արյալը շատ է կարճացել։ Մենք Ապշերոնում լիքը հայություն էր։ Եթե Մուտալիբով ասում է, միայն Բաքվում 500,000 կար, Ապշերոնի շրջակա, ուրեմն, բնակավայրերում, նավթահորերին մոտիկ, հայությունը լիքն էր։ Ուրեմն, Կուրգետի միայն ձախափին 80,000-ից ավել հայեր ապրում։ Հիմա էլ չասեմ, կուր Արաքսիս Արանքում ինչքան հայ կար Գարտմանում, նույն Շահումյանի շրջանը 90%-անոց հայկական բնակավայր էր, Նախիջևանը այստեղ 88-ին արդեն հայաթափեցա, այսինքն լիք հայություն կար։ Ու այդ հայությունը իհարկե ոչ բոլորն են զոհվել, դրանց շատ մասը փախել են, սրվել են ամբողջ աշխարհով։ Եվ նույնն է կենսատարածքը մենք Թուրքիին ենք։ Եթե նույնիսկ չեն ձուլվել, ասենք Սակրամենտոյում ապրում է մի շատ գեղեցիկ Շահումյանի համայնք, ինչ օգուտ այն Շահումյանին, որը հիմա հայաթափված է։ Այսինքն մենք ոչ մի օգուտ, բայց Շահումյանի խնդիրը չի այստեղ։ Չէ, կոնկրետ տարածքի խնդիրը չի, այստեղ խնդիրը այն է, թե մենք ինչպես ենք մեզ տեսնում։ Եթե մենք տեսնում ենք, որ մենք կարող ենք դառնալ գաղթականների ազգ, որը կցրվի ամբողջ աշխարհով, լավագույն երկրներում համայնքներ ստեղծելով եւ ապրելով, մեր երեխաներին էլ մի կտոր հաց տալով, դա մի մտածելակերպ է, ցավոք սրտի մեր ուրեմն ժողովրդի մի մասը հենց այդպես էլ մտածում է, հենց այդպես էլ վարվել է, եւ ցեղասպանությունը դրան խթան է հանդիսացել, այսինքն բոլոր նրանք, ովքեր տեսել են այդ ամբողջը, չեն ուզում, որ դա կրկնվի իրենց երեխաների, իրենց թոռների համար։ Հիմա ուրա մեր կամքը, որը որ ուզում է այնուամենայնիվ մեր հայկական պետությունը, մեր հայկական արժեքներով ապրող պետությունը սարքի։ Որովհետև վերջ վերջո կներեք, ես այսպեսի հարց տամ ձեզ, Մարիամ, ի՞նչ տարբերություն, ասենք, այն պետությունը, որը որ ուրեմն մենք ունենալու ենք արևմտյան Ադրբեջանի իրականացումից հետո, եթե ուրեմն մեր պետությունը ազգային պետություն չի, դա սովորական մի պետություն է լինելու, որը որ ունենալու է որոշակի նպատակներ, եւ այդ պետությունը հենց այդպիսի պետության էլ ձգտում է Նիկոլ Փաշինյանը եւ իր համախոհները, այսինքն դա ազգային պետություն չի, դա պետություն է պարզապես կա տարածք, այդ տարածքի մի մասը, ասենք, ենթարկվում է այս ղեկավարին եւ վերջ, ուրիշ որևէ առանձնահատկություն այդ պետության չկա։ Վաղը մյուս օրը, ասենք, ես ենթադրում եմ, որ դուրս կգան մարդիկ եւ կասեն, բայց չէ, որ հայոց լեզուն բավականին բարդ
ծանր լեզու է, մենք կարող ենք խոսել, ասենք թե այլ լեզվով եւ հեշտացնենք մեր գործը։ Հեշտացնենք մեր բանը։ Կամ հասկանում եք, ազգայինը, եթե դրված չի պետականության կողքին, այդ պետականությունը արժեք չունի։ Մենք նույնիսկ պետականության գաղափարախոսությունը չունենք։ Դուք չեք տեսնում, որ հենց նույն Տեր Պետրոսյանից սկսած, չէ՞, եկեք տեսնենք, որ պատերազմ թե խաղաղություն, որտեղ է պետականության այստեղ հիմքը։ Եթե պատերազմ թե խաղաղություն, ինչու մենք պիտի ունենանք պետականություն։ Այո, այդ հարցը ես լսել եմ Տիգրան Սարգսյանից Միչայլուց։ Միչև իր վարչապետ դառնալը մի քննարկում էր եւ ինքը համոզում էր, որ ինչի պետք է մենք պետականություն ունենանք, մենք ուրեմն աշխարհին ինտելեկտ, արվեստ, մշակույթ տվող ժողովուրդ ենք, եկեք տարածվենք աշխարհում, ենք տանք, այսինքն երբ որ հետին թվով ես հասկանում եմ, որ մենք մեր երկրի իշխանավորները օտար, հայատյաց, հակահայ մեծ ծրագրի կատարողներ են։ Ես ձեզ ավելին ասեմ։ Տեսեք, ցանկացած պետականություն, ցանկացած պետականություն, ազգային պետականություն, մեր պետականություն, ինչի է մեզ պետք։ Իրականում մեր պետականությունը պետք է նրա համար, որպեսզի ինքը սատարի մեր ինքնությունը, պահպանի մեր ինքնությունը, մեր մշակույթը, մեր ֆիզիկական գոյությունը եւ այլ, մեր ֆիզիկական գոյությունը, որ մենք որպես էթնոս կարողանանք ապրել։ Այո։ Եթե այդ պետությունը չի անում այդ բոլոր գործընթացները, հակառակը տանում է ձուլման, տանում է ցրման, այս ազգային արժեքների ոչ թե զարգացման, այլ ուրեմն փոշիացման, ո՞ւմ է պետք այդպիսի պետություն։ Մենք շատ ավելի արդար պետություններ կան աշխարհում, որտեղ, ասենք, մեր հայրենակիցների մի մասը հանգիստ գնացել են, դեղ ապրում է, ասենք, Լոս Անջելեսում կամ ես չգիտեմ ուր, որտեղ գործում են օրենքները, որտեղ իրենք ծպտուն չեն կարող անել, ուրեմն պետության գաղափարախոսության մասին չեն էլ մտածում, պատկերացնենք հայերը մտածեն, թե ինչպիսին պիտի լինի Ամերիկայի պետությունը։ Այստեղ մի կարևոր հանգամանք, ակնհայտ է, որ մենք եթե դուրս ենք մնում մեր արեալից, իսկ մեր արեալ հայկական լեռնաշխարհն է, որի մի փոքր բեկորի վրա մենք այստեղ մնացել ենք հաստատված, եթե սա էլ կորցնում ենք, այսինքն մենք միանշանակ հայ չենք, թող որևէ ազգագրագետ չվիճի եւ ասի, այ եթե դու սակրամենտոյում հայերեն խոսես, լավաշ թխես, հարսանիքը հայավարի արես, քո ինքնությունը փորձես պահպանել, մեկ է, դա մի սերունդ, երկու սերունդ, երրորդ արդեն չի լինի, ուծացում կլինի մեծ չափերի, շատ հազվադեպ ընտանիքներ կկարողանան ստիպել իրենց թոռներին, ծորներին հայավայել ապրել, ուծացումը ընդանալու է մեծ տեմպերով եւ հայ ժողովուրդը որպես այդպիսին եւ որպես քաղաքական միավոր չի լինելու։ Այսինքն պետությունը միջոց է, մեխանիզմ է աշխարհում լինել քաղաքական միավոր։ Եթե մենք ուզում ենք որպես քաղաքական միավոր չքվել աշխարից, ուրեմն մենք դրա համար 30 տարիներ ունեցել ենք 4 այսպիսի քաղաքական բլոկներ, որոնք օտարի պլանն են կատարել։ Այդ ո՞նց է լինում, որ քոչվոր Թուրքը այսօր 3 պետություն ունի, չէ՞, Հիսուսային Կիպրոս, Թուրքիա, Ադրբեջան, դեռ Ղազախստան եւ այլը ձեռը կցած Իրանով է անում, այսինքն ինքը անընդհատ ուզում է աշխարհում լինել քաղաքական միավոր, որում հզոր միավոր, իսկ հայկական ուրեմն ներուժը ամեն ինչ անում է, որպեսզի պետության պահպանման հիմքերն ավերի ու մսխի։ Տեսեք, ես հիմնական խնդիրը համարում եմ դա ռուսական իմպերիայի իմպերիալիստական քաղաքականությունը ավելի շուտ, որը որ իր իմպերիան չի ուզում ձեռքից բաց թողած լինել։ Եվ մենք կարծում եմ, էլի 30 տարին ապրել ենք այդ նարատիվի տակ, այսինքն մենք գոյություն ունենք, քանի որ ռուսները մեզ մեր կողմից են, այսպես ասենք։ Հենց որ մեր ռուսները դառնում են մեր դեմ, մեր կողմից չեն, մենք հայտնվում ենք կարծես թե վակուումում, այն ինչ որ հիմա կատարվել է եւ բոլորը զիջումի հետեւից։ Մի բան էլ ասեմ մեր Սփյուռքի հայրենակիցների համար, ես շատ եմ նկատել այդ երևույթը, երբ հաղորդումներ են վարում, երբ որ մարդիկ խոսում են, որքան էլ զարմանալի Ամերիկայի Միացյալ Նահանգներում մարդկանց մի մեծ խումբ կա, որը Ռուսաստանն է տեսնում Հայաստանի, այսպես ուղին տեսնում է միայն Ռուսաստանի հետ։
Եվ ցանկացած քայլ Ռուսաստանից հեռանալու մի քիչ, դա անկալվում է նրանց կողմից որպես դավաճանություն. Ես երկար ժամանակ չէի հասկանում, թե ոնց կարող է ամերիկացի ռուսա այսքան պրո-ռուսական լինել, և եկան եզրակացության, որ այնուամենայնիվ ռուսական, ուրեմն Ռուսաստանը տարբեր ժամանակներում, տարբեր հայկական շրջանակների փորձել է օգտագործել, ուրեմն իր շահերի համար, նույն Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Եվրոպայում և այլն, և քանի որ Հայաստանը եղել է Սովետական Միության կազմում, այն ժամանակ այդ մարդիկ ունեցել են որոշակի մոտիվացիա, որովհետև ինչ որտեղ օգնելով Սովետական Միությանը օգնել են Հայաստանին։ Հիմա, երբ կտրուկ իրավիճակը փոխվել է, երբ որ Ռուսաստանը ոչ մի ընդհանուր բան չունի խորհրդային միության հետ, ոչ արժեքային համակարգ ունի, ոչ ինչ-որ մոտեցումներ ունի, որտեղ մենք իրավահավասար կողմ ենք Սովետական Միությունը, հիշում եք, մենք չնայած այդ բոլոր խեղաթուրումների թղթի վրա մենք իբր թե իրավահասար կողմ ենք։ Պարոն Հարությունյան, եկեք ես ընդվզեմ։ Ընդվզեք։ Ես գարտմանահայ եմ, անշուշտ ես ապրել մեծացել եմ մի գյուղում, որտեղ ուրեմն հայերեն էր դասավանդվում, ադրբեջաներեն հայկական գյուղերում, դպրոցներում չէին դասավանդվում, ռուսերեն ենք անցել, բայց իմ աչքի առաջ 6-7 տարեկանում ես տեսա, թե ինչ արեցին թուրքական ուրեմն կենտրոնը, շրջկենտրոնը Դաշկեսանի իմ գյուղի հետ, ջարդ փշուր արեցին, հուշարձանը ջարդեցին, մարդկանց ծեծեցին, սկսեցին հետապնդել, դա 69 թվի օգոստոսն էր արդեն, մոտ 250-300 ընտանիքներ, հիմա չեմ կարող թիվը հիշել, ես մի տեղ ունեմ դա նշած, ընտանիքներ հեռացան բանանց գյուղից, ես այդ թվերին հետո հետին թվով հասկացել եմ, որ Խորթային Հայաստան անդադ գտնվել է թուրքերի հարվածների տարբ, թուրք է ադրբեջանցիներն ա, որ դուք թուրք եք, բան ադրբեջանցի եք, ասում ենք թուրք ենք ասել, նրանց հարվածների տակ, Մոսկվան անընդհատ նրանց կողմը պաշտպանել է, նրանք անընդհատ հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետությունից ուրեմն արոտավայրեր են պլոկել, որևէ սանտիմետր, որևէ թիզ, որ հիմա ստահակները առաջի թիվիով ամենօր ոչ թիզական ինչ-որ բաներ են խոսում, թուրքը որևէ թիզ, հող, արոտավայր, խորթային հայ մարդուն չի զիջել, ընդհակառակը պլոկել է խորթային Հայաստանից, և այն նույնիսկ բանը, կարմիրը, որ մենք ունենք այսպես անկլավ, ադրբեջանի տարածքում, նա անկլավ չի եղել, նա լավ միացած ա եղել խորթային Հայաստանին, նրան կրծելով դարձրել են անկլավ, և այսպես շարունակ, այսինքն խորթային տարիների մի մեծ հանցագործություն է կատարվել խորթային Հայաստանի նկատմամբ, ուրեմն փորձել են, ոչ թե խորթային Հայաստանի, այլ հայության նկատմամբ, գարտման աշխարհը ցնցել, հայաթափել են, այսինքն ուրեմն սփյուռքահայերի վերադարձի թեզի տակ թուրքի քաղաքականություն է ճկուն, Մոսկվայի հետ Բագիրովը կարողացավ ֆինանսավորել Արատյան դաշտից մի քարավան թուրքերի, տանել Մինգեչաուրի կողքերում իբրև թե ապրելու, իրականում այս մարդկանց իրենք դարձրեցին զոհ, այն փողը, որ Մոսկվան նախատեսել էր քարավանը տեղափոխելու, բնակեցնելու համար, մսխել էին իրենք Մոսկվան Բագիրովի հետ, այս մարդիկ եկան այսպես մնացին անհայտության մեջ, նորից հետ վերադարձան Արարատյան դաշտ, իսկ դրա փոխարեն գարտմանքում տարվում էր ակտիվ քաղաքականություն, զուգահեռաբար այստեղ Լուսակերտ քաղաքներ կառուցում, որ այստեղ հայ մեկը չի կարողանալու, վաղ թե ուշ գնալու ենք, վաղ թե ուշ գնալու ենք, և օրինակ Դաշկեսանի շրջանի հայաթափման մի մեծ փուլ եղավ 48 թվականից հետո, այսինքն խորհրդային աշխարհում անշուշտ չի եղել ակնհայտ ջարդեր, չգիտեմ ինչպես 15-ին, բայց կներեք, Սումգայիթը խորհրդային քաղաք էր, ինչ եղավ, այսինքն դուք հասկանում եք, որ բաց թողնվեց 5 թվականին զսպող մեխանիզմը, այո, 1905-6 թվականներին հայերը զինված էին,
Ցարական Ռուսաստան։ Եվ երբ որ ցարական իշխանությունները որոշեցին Բաքուն մի քիչ թանալին հայերին, հա, իրենք այս թուրք տարին մղեցին հայկական կողմի վրա, բայց հայերը կարողացան իրենց ունեցած զենքով պաշտպանվել, ինչ պետք աներ Սումգայիթի հայը։ Այսինքն եկեք խորհրդային պետությունը այսպես չմատուցենք մի պրոհայկական երևույթ։ Բնավ այդպեսի մտադրություն չունեմ, Մարիամ, խորհրդային պետության մանավանդ այդ հարցերը, ես փորձեցի ուղղակի իմ համար բացատրել, թե ինչու ուրեմն Սփյուռքը այս իրավիճակում, երբ որ Նիկոլ Փաշինյանը քայլ-քայլի հետևից զիջում է ուրեմն ամեն ինչ, շարունակում են մնալ ռուսամետ և պրոռուսական։ Այս է խնդիրը, որ մենք այնտեղից էլ ըստ էության որևէ օժանդակություն չունենք։ Այս պահիդրությամբ մեզ պետք է ընդամենը, որ այն քաղաքական ուժերը, ովքեր հասկանում են այս ամբողջը և ունեն ծրագիր այս ամբողջը, այս ամբողջ նարատիվներից դուրս գալու և նոր ազգային օրակարգ տնելու, կարողանան դա անել։ Բայց անգամ այդ քաղաքական ուժերի միտինգները, որոնք սկսել են այս մի երկու շաբաթ երևի, ցույց են տալիս, որ դրանք մեծ թվով մարդկանց չեն հավաքում, հետևաբար ինչ-որ բան պակասում է այդ գաղափարախոսության կամ այդ վախի մթնոլորտը այնքան է մտել հայ մարդու արյան մեջ, որ մարդը լրիվ անտարբերություն է դրսևորում իր պետության ճակատագրի նկատմամբ։ Արցախի հայի ճակատագրի նկատմամբ։ Երևի Արցախ, հա, մանավանդ Արցախը։ Հիմա տեսեք Հայաստանում կարծես թե կյանքից հունով են ընթանում փառատոններ են, մրցույթներ են, բայց դա արդյերևույթ է։ Եկեք ասենք, որ հայության մի մեծ շերտ մղձավանջի մեջ է, Արցախի հետ արտնանում է մղձավանջի մեջ, Արցախի հետ պարկում է քնելու մղձավանջի մեջ։ Այսինքն այդ արդերևույթ են իրենց փառատոններով, ռեստորաններով, դա այն շերտն է, որ միշտ հայ հանրության թթվածին է ինքը խլել է և պետականության թթվածին էլ է խլել, այդ նույն շերտն է, որ հիմա ռեստորան է կամ չգիտեմ ինչ, իսկ հիմնական շերտը, այո, Արցախի հետ մղձավանջի մեջ արտնանում է, Արցախի հետ։ Մենք եկեք վերադառնանք սկզբին, ինչից սկսեցի։ Այո։ Մեր պետականությունն է ստիպում, մեր պետականությունը չի ուզում դրա դեմ պայքարել։ Եվ մարդկանց այն հատվածը, ովքեր սովորեն պետականության հետ հաշտ ու խաղ ապրել, նրանք ուրեմն նայում են պետականություն, պետությանը, նայում են մեր իշխանություններին և համարում են, որ այդպես էլ պետք է լինի։ Իսկ այն ստվար զանգվածը, ովքեր համաձայն չեն այս ամբողջի հետ, իրենք 18 թվականին մեծ հարված են ստացել։ Հասկանում եք, մարդը եթե կարող է ուրեմն խավվել քաղաքական գործչի կողմից, որին 100%-ով վստահում է, ձեռքերի վրա է տանում, ոչնչից դարձնում է ուրեմն իշխանություն իր գլխին և ստանում է նման հարված, դժվար է այդ ժողովրդին համոզել, որ այս հաջորդ անգամ այդպես չի լինի։ Բայց մեր խնդիրն նաև, որ մենք պիտի մեր ժողովրդին ասենք, որ ուրեմն ինչ որ կատարվում է, դա մշտական պրոցես չէ։ Չպետք է իջացնել մեր պետականության մակարդակը մեր իշխանությունների մակարդակին։ Ես հույս ունեմ, որ ժողովուրդը կզարթնի, և ոչ միայն սատար կլինի Արցախի ժողովուրդը, այլև ուրեմն համապատասխան գործողություններ իրականացնելով նաև դիվանագիտական ասպարեզում, այս կախվածությունը Ռուսաստանից և կվերացնի և դա կբերի մեզ նոր հնարավորություն։ Ասենք օրինակ, եթե ուկրաինական պատերազմը ավարտվի Ռուսաստանի, չասեմ ջախջախվելով, բայց գոնե քաղաքական ակտիվությամբ իջեցմամբ, ապա մեզ համար նոր պատուհան կբացվի, բայց մենք պատրաստ կլինենք այդ պատուհանից օգտվել, թե չէ, ես չգիտեմ։ Հուսանք, որ կան առանձին կղզիակներ, որոնք այդ հարցերով զբաղված են, ես կարծում եմ, այո, կան, և մենք այս
total շրջափակումից, ոչ միայն Արցախը, նաև Հայաստանը, դուրս կգանք եւ կփորձենք մեր պետականությունը պահպանել։ Եկեք սրանով այսօր վերջացնենք մեր հարցազրույցը։ Շնորհակալություն, մինչ նոր հանդիպում։Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ և մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։